առակներ գլուխ 11 երկուսից 11 համարներ ուրթաշնամանք եմ մտնում այնտեղ կա նաև անարգանք խոհարների beren իմաստությունը խորում օղամիտներին առաջնորդելու է իրենց կատարելությունը բայց անօրեններին կործանելու է իրենց գայթակղությունը հարստությունը չի ոգնի բարգտյան օրը բայց արդարությունը կփրկի մահից արդարը մերնում է եւ մեծ ափսոսանք թողնում ամբարիշտների կորուստը պիտի լինի բիժտո անարգ ամբիցմարթու արդարությունը ուղղում է նրա ճանապարդները բայց ամբարիշտ մարթուն կորստի եմատնում անիրավությունը ուղղamit մարդ կանց արդարությունը փրկում է իրենց բայց անօրենները պիտի կորչեն անմտությունից Երբ արթար մարտը վախճանվի նրա հույսը չի կորչում բայց ամբարիշտների սնափարությունը պիտի կորչի արթարը պիտի խույստա vorsatsoghnerits իսկ նրա փոխարեն ամբարիշտը պիտի մատնվի կործդի անորենների berenը վրոգայթ է ընկերների համար իսկ արթարների իմաստությունը երաշխիք է հաջողության արթարների բարութիամբ բարեկարգվում է քաղաքը իսկ ամbarishտների կօրստիանք ուրախության հանդես է լինում ուղամիտների օրդությամբ բարձրանում է քաղաքը բայց կկօրծանվի ամbarishտների بەرանով եսայով մարգարեությունը գլուխ 61-ը գրեկից 7 համարներ եւ նրանք պիտի գոչվեն ազգ արթարության տուն դի փարաստիրոջ պիտի վերացինեն դարավոր ավերակները նախկինում ավերվածները պիտի վերականգնեն եւ նորոգեն դարերի ծիվի փլատակված քաղաքները հոտերացիները պիտի գան ու լինեն քովոչքարների հոտերի հովիվները այլ ազգիները Կոմաճկալներն ու այգեգործները իսկ դուք տիրոջ քահանաներ պիտի գոչվեք մեր Աստծո պաշտոնյաներ պիտի անվանվեք ազգերի հրստությունը պիտի ուտեք եւ նրանց մեծությամբ պիտի փառավորվեք ձեր ամոթի փոխարեն կրկնակի ուրախություն Ձեր անարգանքի փոխարեն ծնծություն պիտի վայելեք եւ ապադարձյալ պիտի ճարանգեք երկերը եւ հավիտենական ուրախություն պիտի լինի ձեզ համար։ Բուրս Արաքիելի թողտը իբրայեցիներին գլուխ 13-րդ 7-ից 9-ը համարներս։ Ich schätze euer Arachnortnerin, woronk zes astu hosknasatsin, naelov narats kyanki intatski vagchaniin, hetewogh yeghek narats havatin. Jesus Christus nuin ne yeghek aisor yev havitian, tesakte sakiev otaroti usmunkneri mech mi tarobervek, kan zer lave shnorhov amratsnel sirt, yev voch te kerakrov, vorov voch mi okut chstatsan narank որ այդպես ընդצאան Հիսուս Քրիստոսի Սուրբ Ավետարան Ըստ Հովաննեսի 13-րդ գլխի 33-ից 17-րդ գլխի 8 համարներ Այս բաները ասացի ձեզ որբեզի ինձ նով խղաղություն ունենակ այստեղ աշխարում նեղություն պիտի ունենակ սակայն քաջալեր վեցեք որովհետև ես հartifactId աշխարին Հիսուս երբ այս բաները խոսեց աչկերը երկինք բարձրացրեց եւ ասաց հայր հասել է ժամը pharavorir khovortum որբեզի քովորտին էլ քեզ pharavori ինչպես որ նրան իշխանություն տվեցիր բոլոր մարդկանց վրա որպեսի հավիտենական կյանքտա այն ամենքին որ նրան տվեցիր հավիտենական կյանքը այս է որ ճանաչեն քեզ միակ ճշմարիտ աստված naev հիսուս քրիստոսին որ դու ուղարկեցիր ես քեզ փարավորեցի երկրի վրա լրացրի այն ցորը որ ինձ տվիր որ անեմ Եվ դու այժմ પરાբորին ցայր քեզ մոտ եղող այն բարքով, որ ունեի քեզ մոտ նախքան աշխարի լինելը։ Քո անունը հիտնեց այն մարդկանց, որոնց ինձ տվեց երաշխարից։ Նրանք կոնն էին, եւ ինձ տվեց ինք նրանց, ուն նրանք քո խոսքը բահեցին։ Հիմա իմացան, որ այն ամենը, ինչ ինձ տվիր, ես նրանց տվեցի։ Եվ նրանք ընթունեցին ու շքմարտությամբ ճանաչեցին, որ ես քո մոտից եလာ եւ նրանք հավատացին, որ դու օղարկեցիր ինձ։ 12-րդ եզերական վարտապետներ։ 12-րդ եզերական կամ ընդհանրական վարտապետները, այսինքն ուսուցիչները։ Այս երփագենցաց աստվածաբան հայրերն են ապրած մինչև 5-րդ դարն եռարյալ, որոնց աստվածաբանական հայացքների վրա է գլխավորապես հիմնվում հայ առաքելական եկեղեցին։ Դրանք այն մարդիկ են, ովքեր իրենց աշխատություններում տվել են եկեղեցուն հوزող գլխավոր աստվածաբանական հարցերի պատասխանները այստ 12-ի մեջ կան երկու հոգի, որոնց գործերից ոչինչ չի հասել մեզ։ Ոստի կարելի է ասել, որ իրականում հայ եկեղեցու ընդունած ընդհանրական վարտապետների թիվը 10-ն է։ Այժմ ներկայացնենք բոլոր 12-ին։ Ռիտեոս, Եվ Դիոնեսիոս, Արիսպագացի Ռեթեոսի մասին շատ զակավ տեղեկություններ են հասել մեզ։ Նա համարվում է Դիոնիսիոս Արիսպագացու ուսուցիչը Աթենացիе, աբրած առաջին դարում։ Երբ Պողոս Արախիալը հասնում է Աթենք և այնտեղ քարոզում Ռեթեոսը ով Աթենքի գերագույն դատարանի Արիոպագոսի անդամ էր, հավատում է Քրիստոսին։ Պողոս Արախիալի կողմից ձեռնադրվում է եպիսկոպոս Աթենք քաղաքի համար։ Վաղճանվում է նահատակությամբ։ Սուրբ Դիոնեսիոս Արիսպագացին, իսկ ավելի ճիշտ Արիոպագացին, նույնպես Աթենքի գերագույն դատարանի անդամ էր եւ նա ել Պողոս Արաքիալի կարոզութիամբ դարձի է գալիս Ռեթեոսի հետ։ Հետագայում Պողոս Արաքիալը նրան ձեռնադրում է Աթենքի եպիսկոպոս։ Պողոս Արաքիալին հatakutunits heto Սուրբ Դիոնեսիոսը կարոզութիան է մեկնում Իտալիա, Գերմանիա, Իսպանիա։ Նրա աղջյանի վերաբերյալ կան տարբեր ավանդություններ։ Աստմեկի Գալիայում ներկայիս Ֆրանսիայում Փարիզ քաղաքում նրան եւ նրա երկու ընկերակիցներին՝ մի կահանայի եւ մի սերկավագի բանտարկում են եւ գլխատմամբ մահապատժի ենթարկում։ Նրա գլխատմամբ վայրը համարվում Մոնմարտրը՝ Մարտիրոսաց Բլուրը։ Այս պիսով ֆրանսիացիները Սուրբ Դիոնիսիոսին համարում են իրենց երկրի լուսավորիչն ու Փարիզի առաջին եպիսկոպոսը։ Սակայն այժմ համարվում է որ Փարիզում նահատակվածը մեկ այլ Դիոնեսիոս եպիսկոպոս է ապրած 3-րդ դարում։ Իսկ ըստ հայ եկեղեցում ընդունված ավանդության Սուրբ Դիոնեսիոս Արիոպագացին նահատակվել է Աթենք քաղաքում հրկիզմամբ։ Սերբեստրոս Սուրբ Սերբեստրոսն ապրել է 4-րդ դարում ծնվել Ռոմում։ Եղել Հռոմի հայրապետը այդ անունով առաջին ጳպը աշտոնավորել է ավելի քան 20 տարի 314-ից 335 թվականներին Կոստանդիանոս Մեցիորոկ Ձրբախտաբար Սերբեստրոսի մասին շատ քիչ բան է հայտնի Սուրբ Սերբեստրոսի ժամանակ է կառուցվել Վատիկանի նշանավոր Սուրբ Պետրոս տաճարը նրա օրոք ետեր ունեցել Նիկիայի դիեզերական ժողովը որին նա անձամբ չի մասնակցել այլ ուղարկել է պատվիրակներ Նրա ան반 հետ կապված մի շարք ավանդություններ կան, որոնք սակայն չեն համապատասխանում ճշմարտությանը։ Նրա warkում նշվում է, որ նա է մկրտել Կոստանդիանոս մեծին, սակայն պատմական փաստ է, որ կայսրը մկրտվել է Մահավան անգոгнуմ, 아րիոսական եպիսկոպոս Եվսեպիոս Նիկոմեդացու զերկով։ Իսկ այդ ժամանակ Սերբեստրոսն արդեն վախճանված էր։ Կա նաև ավանդություն, թե Սուրբ Գրիգոր Լուսավորիչն այցելել է Հռոմ եւ Սերբեստրոս հայրաբետի հետ դաշինք կնքել։ Սակայն սա ել չի համապատասխանում պատմական ճշմարտությանը։ Սերբեստրոսը եղել է հռոմեական եկեղեցու բարեզարտիչներից մեկը, իսկ թե ինչ պատճառով է մտել հայ եկեղեցու ընդထունած ընդհանրական վարտապետների շարքը, հստակ չէ։ Աթանաս Ալեքսանդրացի Աթանաս Ալեքսանդրացին եղել է Ալեքսանդրիայի յԵկեղեցու 20-րդ պատրիարքը ծնվել է Եգիպտացի քրիստոնյա ցենողներից 295 թվականին Եգիպտոսի Ալեքսանդրիա քաղաքում Աթանասը մանուկ տարիքից դառնում է Ալեքսանդրիայի պատրիարք Ալեքսանդրի աշակերտը եւ հետագայում նրա կողմից ձեռնադրվում սարկավագ Ալեքսանդր Հայրաբետի հետ մասնակցում է 325 թվականի Նիկիայիդ եզերական ժողովին, baştpannelov ուղափար հավatքը, որի պաշտپانը եղավ հետագա իր ողջ կյանքի ընթացքում։ Ալեքսանդր Հայրաբետի վախճանից հետո 328 թվականին 33-ամյա Աթանասը դարնում է Ալեքսանդրիայի հաջորդ պաթրիարքը։ Իս պատրիարքության ընդածքում շարունակ հալածվել է այդ ժամանակ բյուզանդական կայսրության հովանավորությունը վայելող 아րիոսականներից քանի չէ զիրաթորից ակսորվել է կայսրերի կողմից նույնիսկ կոստանդիանոս մեծի աթանասը պայքարել է նաև սուրբ հոգու աստվածություն նորացող մակեդոն աղանդավորի դեմ ով կոստանդնոպոլսի պատրիարքն էր եւ այլ աղանդավորների սուրբ աթանասը գրել է բազմաթիվ աստվածաբանական երկեր ինչպես նաև սուրբ անտոն անապատականի warkh Տարածել վանական կյանքի գաղապարը Արևմուտքում, Հռոմի եկեղեցում, երբ արիոսականների հালাցանքների պատճառով միarժամանակ գտնվում էր Հռոմում։ Սուրբ Աթանաս Հայրապետը վաղջանվել է 373 թվականին։ Նրա գործերի մի կարևոր մասը հայոց ոսկեդարում թարգմանվել է հայերեն։ Կյուրեղ Երուսաղեմացի Ապրելի 4-որդ դարում ելել Երուսաղեմի եկեղեցու պատրիարքը։ Ծնվել է շուրջ 315 թվականին հավանաբար Երուսաղեմում։ Կրթությունը ստացել է Երուսաղեմի, ապա Պաղեստինյան Գեսարիայի բարձրագույն քրիստոնեական դպրոցներում։ 345 թվականին ձեռնադրվել է քահանա, իսկ 348-ին՝ եպիսկոպոս ընդերվելով Երուսաղեմի պատրիարք։ Առիոսականներինը մերանելու պատճառով գահնկեց է արվում եւ աքսորվում ապա 2 տարի հետո վերահաստատվում իրատորին սակայն արիոսականների ջանքերով դարձյալ երկու անգամ ակսորվում է վերջնականապես վերահաստատվում է իրատորին 378 թվականին նրա օրոք է տեղի ունեցել Սուրբ Խաչի հրաշալի Երևումը գողգոթայից ոչ թե զիթենիաց լեռ 381 թվականին Սուրբ Գյուրեգ Երուսաղեմացին մասնակցում է Կոստանդնոպոլսի դիեզերական ժողովին վաղջանում է 386 թվականին Սուրբ Գյուրեգենի նախքան Պատրիարք դառնալը բազմաթիվ հեթանոսներ է քրիստոնյա մկրտել։ Ոստի երախաների, այսինքն մկրտության պատրաստվող անձանց համար գրել է ճառեր, որոնցից կազմված ժողովածուն հայտնի է գոճումնընծայության անունով եւ 5-րդ դարում թարգմանվել է հայերեն։ Գրagraphar հայերեն են թարգմանվել նաեւ 351 թվականին խաչի երևման դեպքը պատմող նրա նամակը ուղված կոստանցիոս առաջին կայսրին որն ընդերձվում է խաչի երևման տոնին նաև մի քանի ճառ եւ մի աղօթք իեփրեմ ասորի Սուրբ Եփրեմ ասորին ապրել է 4 դարում ասորիկում Հոմվելը մծբին քարակում հավանաբար 306 թվականին քրիստոնյա ծնողներից պատանի տարիքում հերացել լեռները ապրելու ճգնաժորական կյանքով եւ աշակերտել է Սուրբ Հակոբ մծբնացի հայրապետին ոչ միջև վերջինիս վաղջяна շուրջ 14 տարի երբ 363 թվականին մծբինը գ라վում է Պարտիկների կողմից իեփրեմը փոխադրվում է Եդեսիային մտակա մի վանք ուր մնում է ոչ միջև իր կյանքի վերջը Ներավարկում ասվում է, թե Սարկավագը ձեռնադրվել Սուրբ Բարսեղ Կեսարացու կողմից, երբ այցելել է Վերջինիս եւ հրաժարվել է կահանայական ձեռնադրությունից իր մեծ խոնարհությամբ պատճառով։ Չնայածրան այնքան մեծ է եղել Եփրեմի այդ པարզվանականի սրբության համբավը եւ այնքան շատ գրական գործեր է նա թողել՝ մեγνություններ, ճառեր, քարոզներ, ներփողականներ, աղօթքներ, հոգևոր երգեր, որոնք ամկամ նրա կենթանության ու ոգի Նրա շատ գործեր թարգմանվել են այլ լեզուներով եւ ընתרցվել եկեղեցիներում։ Եփրեմ ասորո գործերի մի զգալի մասoverlinebta bar pambel e graparyan հայերեն թարգմանություններով։ Սուրբ Եփրեմ ասորին հոգին ጢրոջ ձեռքն է ավանդել 373 թվականին, կյանքի վերջին տարիներն անցկացնելով առանձնության մեջ Խարայրում։ Բարսեղ Կեսարացի եւ Գրիգոր Նյուսացի Սուրբ Բարսեղ Կեսարացին եւ Սուրբ Գրիգոր Նյուսացին հարազատ եղբայրներ են երկուս այսպես կոչված Կապադոկիան երեք հայրերից նրանք ծնվել են Կապադոկիայի Կեսարիա քաղաքում 4-րդ դարում Սուրբ Բարսեղը ծնվել է 330 թվականին իսկ Գրիգոր Նյուսացին 335-ին Նրանք իրենց ուսումը ստանում են Նախ Ծննդավայրում, Կեսարիայում, հետո Կոստանդնուպոլսում, այնուհետև Աթենքում, ուր նրանց ուսումնակիցն էլինում նաև Սուրբ Գրիգոր Նազիանցացին։ Ուսումնավարտելուց հետո Սուրբ Բարսեղն ու նրա եղբայր Գրիգորը վերադառնում են Հայրենիք։ Բարսեղը նվիրվում է Վանականքին, այցելելով ヴァンքեր՝ տարբեր երկրներում՝ Եգիպտոսում, Ասորիքում, ի վերջո հաստատվում Նեոկեսարիայում։ Իսկ Գրիգոր Նյուսացին ամուսնանում է Սուրբ Բարսեղը 362 թվականին Անտիոքի Մելիտոս հայրապետի ձեռքով ձեռնադրվում է Սարկավակ, իսկ 2 տարի հետո Կեսարիայի arczepiskopos Եվսեբիոսի կողմից կուսակրոն քահանա։ Նա իր ուսմնակից Գրիգոր Նազյան զածուհի հետ նվիրվում է քարոշչական գործունեության Պոնտոսում եւ Կապադոկիայում։ Երբ 370 թվականին Կեսարիայի arczepiskopos Եվսեբիոսը վաղջյանում է, այդ աթոռին նրան հաջորդում է Բարսեղը։ Մեկ կամ երկու տարի անց նա իր եղբայր Գրիգորին նույնպես եպիսկոպոս է ձեռնադրում այն նույն քաղաքի Նյուսիայի համար, որտեղ Գրիգորը քահանայagorծում էր։ Սուրբ Գրիգոր Նյուսացին ինք այդ արդեն հրաժարվել էր ամուսնական կյանքից։ Ըստ մի տեսակետի կնոջ հետ փոխամազայնությամբ, ըստ մի ուրիշի կնոջ վաղաժամ մահից հետո եւ քահանայ էր ձեռնադրվել Կապադոկիայի Նյուսիա քաղաքի համար։ Ձեռնադրությունից հետո առաջին 5 տարին անցկացնելով խստակրոն կյանքով իր եղբոր հաստատած վանկերից մեկում Սուրբ Բարսեղ Կեսարացին կեսարյայի հայրապետական աթորին ընդամենը 9 տարի է պաշտոնավարում, քանի որ 379 թվականին վախճանվում է ընդամենը 49 տարեկան լինելով։ Սակայն այդ ընթացքում այնքան մեծ ու կարևոր գործեր է կատարում, որ իրավապապ ձերք է ելում մեծն պատվանող Բարսեղ մեծը կազմակերպում է արևելյան վանական կյանքը, գրելով վանական կյանքին վերաբերող գործեր եւ կանոնադրություն։ Հիմնում է բազմաթիվ բարեգործական հաստատություններ՝ աղքատանոցներ, հիվանդանոցներ, դպրոցներ ու որբանոցներ։ Սուրբ Բարսեղի կարևոր գրական գործերից են Սուրբ Պատարագի մի տարբերակ, բազմաթիվ ճառեր, աղօթքներ, սաղմոսների, Եսայու գրքի եւ վեցօրերքի մեկնությունները։ Վերջին դարը նա չի հասցնում ավարտել եւ այն ավարտին է հասցվում նրա եղբայր Գրիգոր Նյուսացու կողմից։ Սուրբ Բարսեղից մեզ հասել են նաեւ հարյուրավոր նամակներ։ Նրա գործերի մեծ ցալի մաս 5-րդ դարում թարգմանվել է նաեւ հայերեն։ Ինչ վերաբերում է Սուրբ Գրիգոր Նյուսացուն, ապա նա երկար չի մնում Նյուսիայի եպիսկոպոսական աթոռին։ Շուտով 아րիոսականների կողմից ակսորվում է Սակայն 378 թվականին ողջանվում է Արիոսական վաղես Կայսրը, եւ Գրիգորը վերադառնում է Իրաթոր։ 381 թվականին մասնակցում է Կոստանդնուպոլսի թեզերական ժողովին։ Ողջանվում է 395 թվականին Սուրբ Գրիգոր Նյուսացին նույնպես մեծ մատենագիր է։ Գրել է բազմաթիվ աստվածաբանական կարևոր գործեր եւ Սուրբ Գրային մեկնություններ։ Դրանց մի մասը նույնպես միջնադարում թարգմանվել է հայերեն։ Գրիգոր <Gricor> Աստվածաբան Նազյանցացի Սուրբ Գրիգոր Նազյանցացին ապրել է 4-րդ դարում եւ Բարսեղ Կեսարացու ու Գրիգոր Նյուսացու հետ կազմում է այսպես կոչված Կապադոկիան հայրերի երյակը Ծնվել է 328 թվականին Կապադոկիայի Առիանզագյուղում եւ worthին է Նազյանզայի Գրիգոր եպիսկոպոսի Կրթվել է Կեսարիա քաղաքում ապա Թենքում ուր 5 տարի աշակերտակիցն է եղել Սուրբ Բարսեղ Կեսարացու վերադառնալով նազիանզա մըկրտում է հոր կողմից 360 թվականին մեկնում է πονտոս եւ նվիրվում ճկնavorական կյանքին սակայն շուտով հակառակ իր կամքին ստիպված է լինում վերադառնալու օկնելույ իր ծեր հորը Երեկ կարիոթվացուն 1 թվականին հոր կողմից ձեռնադրվում է Կուսակրոն Կահանը, իսկ 372 թվականին Սուրբ Բարսեղ Կեսարացու կողմից եպիսկոպոս Սասիմա Խարակի համար, ուր пастоրեն այդպես էլ չի հাস্তցրում պաշտոնավարել։ Հորmahից հետո 374 թվականին դարձյալ հերանում է ճկնողական կյանքով ապրելու։ Այս անգամ Կիլիկիա 379 թվականին կանչվում է Կոստանդնոպոլիս, ուր իր քարոզներով մեծ པայքար է մղում ընդեմ այդ ժամանակ տարածված 아րիոսական հերետիկոսության։ 381 թվականին ընտրվում է Կոստանդնոպոլսի Պատրիարք եւ Անտիոքի Պատրիարք Միլիտոսի անսպասելի մահից հետո նախագահում երկրորդ Կոստանդնոպոլսի դիեզերական ժողովին։ Ի վերջո հրաժարվում է պատրիարքի իր, իր պաշտոնից եւ հեռանում իր քաղաքանազիանզա Այստեղ նվիրվելով աղօթական կյանքի եւ քաղաքան գործունեության խաղաղությամբ հաստնում է իր երկրային կյանքի վաղճանին։ Սուրբ Գրիգոր Նազիան ազացին շատ հարուստ եւ աստվածաբանական մեծ կարեւորություն ունեցող քաղաքան վաստակ է ཐողել, ինչ պատճառով էl ստացել է աստվածաբան անունը։ Հեղինակ է քարոզների եւ հոգեւոր բանաստեղծությունների ու դամբանական ճառերի։ Նրա գործերից որոշներ թարգմանվել են գրափարյան հայերենով։ Եպիփանքի պրոցի ծնվել է շուրջ 315 թվականին Պաղեստինի Եเลվթերոպոլիս քաղաքի Շրջակա գյուղերից մեկում հավանաբար հրեա, բայց քրիստոնյա ծնողներից 335 թվականին Եเลվթերոպոլսի մոտ հիմնում է վանք, ապա ձեռնադրվում Գուսակրոն քահանա։ Նրա հրճակն այնքան է տարածվում ամենուր, որ, որ 367 թվականին ընդերվում է Կիปรոսի Սալամինա գայում Կոստանցիա քաղաքի եպիսկոպոս։ Ամբողջ կյանքում Շարունակ պայքարել է աղանդների ու հերիդիկոսությունների դեմ։ Գրել կրոնական երկեր, որոնցից հայտնի է «Գիրք հերձվածոցը», որը ներկայացնում է մինչև իր օրերը եղած բոլոր հերիդիկոսությունները։ Պայքարել է հատկապես 아րիոսականների եւ ヴォроգինեսականների դեմ։ Սուրբ Եփիփան Կիпрացին հայտնի է եղել իր հրաշագործություններով ու մարգարեություններով։ Վաղճանվել է 96 տարեկան հասակում։ Ով հան voskiberan Voskiberan մականունը նրան դրվել է անգերազանցելի པերճաբան քարոզիչ լինելու voskiberan ունենալու պատճառով ծնվել է 347 թվականին ասորիքի անտիոք քաղաքում ուսանել է անտիոքի լավագույն ուսումնական հաստատություններում Երիտասարդ տարիքում ճանոթանում է Անտիոքի սրբակենծախ Մելիտոս եպիսկոպոսի հետ։ Նրանից ստանում քրիստոնեական կրոնի իր դասերը եւ 20 կամ 23 տարեկանում նրա ձեռքով մկրտվում ու ապա ստանում գրագართացի աստիճան։ Շուտով միանում է Անտիոքին մերձակամ Իվանական Միաբանության։ Հավանաբար նրա սկզբնական գործերը գրվել են հենց այդ տարիներին, քանի որ վերաբերում են միանznական կյանքին։ 4 տարի հետո նա բոլորովին տրվում է ճկնավորական կյանքին Անտիոքին մերձակամի քարայրում սակայն առողջության wattարացման պատճառով ստիպված է լինում վերադառնալ քաղաք Սուրբ Մելիտոսը նրան ձեռնադրում է սարկավակ ապա մեկնում Կոստանդնուպոլիս նախագահելու երկրորդ իեզերաժողովին եւ այնտեղ աղջանվում Անտիոքի նրան հաջորդած եպիսկոպոսը Փլաբիանոսը հովանին ձեռնադրում է կուսակրոն քահանա եւ հանձնարարում կարոզել աստուцо խոսքը Այս ժամանակվանից իվեր շուրջ 12 տարի Սուրբ ովհանոշարունակ քարոզում ու բացատրում է ጢրոջ խոսքը Աստվածաշունչը եւ նրա այդ քարոզներից կազմվում են հին եւ նոր կտակարանների մի շարք գրքերի մեկնություններ։ Նա նաեւ մեծ խնամք է տանում հազարավոր աղքատների, դժվարների ու բանդարկյաների մասին։ Նրա հրճակը իբրև մեծ քարոզչի եւ սրբակենծախ անձնավորության տարածվում է ամբողջ կայսրությունում։ Ոստի երբ 397 թվականին Կոստանդնուպոլսի պատրիարք Նեկտարիոսը վախճանվում է, Հովհանին ընդրում են կայսրության մայրաքաղաքի Կոստանդնուպոլսի պատրիարք։ Այս նոր աշտոնում նա մեծ երանդով կատարում է բազմաթիվ բարի գործեր։ Սակայն շուտով նրա դեմ լարվում են Եվդոքսիա Թակուհին եւ որոշ քերականներ, քանի որ Հովհանը, ով զերծ էր մարդհաճությունից, ամբարո գործերի համար կշտամբում էր նաև նրանց։ 403 թվականին գումարվում է եկեղեցական ժողով, որը 29 մեգադրանքով դատապարտում է Հովհանին։ Արկադիոս կայսրը նրան աքսորում է երկրից։ Աքսորի օրնիսկ Կոստանդնոպոլսում երկրաշարժ է տեղի ունենում։ Մեծ հրդեհ է բռնկվում, եւ Բախեացած կայսրուհին արդեն դեպի Աքսորավայր ճանապարհ ընկած Հովհանին նամակով խնդրում է վերադառնալ Մայրաքաղաք։ Զակայն շուտով դարձյալ ակսորում են նրան Անտիոք, ապա փոքր Հայքի Կոկիսոն քաղաքը։ Շատ ճանցած ողջանում է Եվդոքսիա Թակուհին։ Աքսորավայրում Սուրբ հայրապետը չեր դաթարում նամակներով կարոզել ու հովվել Կայսրության տարբեր վայրերում գտնվող բազմաթիվ մարտկանց։ 407 թվականին Ոսկեբերանին դարձյալ ակսորում են այժմել Պոնտոս։ Ոտարող հայրապետը ակսորի ճանապարը ոթքով անցնելով Верչինակ զորավայր հասնել չի կարողանում։ Դեպի Պոնտոս ժանապարին կոմանակախագում ավանդում է հոգին տiroջ зерքը, ասելով. «Փարք աստծուն ամեն ինչի համար»։ Սուրբովհան ոսկեբերանից մեզ հասել են բազմաթիվ կրոնական գործեր, սուրբ գրային մեγνություններ, ճարեր, աղօթքներ, պատարակ եւ նամակներ։ Գյուրեգ Ալեքսանդրացի Սուրբ Գյուրեգ Ալեքսանդրացին եղել է Ալեքսանդրիայի 24-րդ Պատրիարքը 412 թվականին հաջորդելով իր հոր եղբայր Թեոփիլոս Պատրիարքին Սուրբ Գյուրեգը ծնվել է հավանաբար 376 թվականին Ալեքսանդրիայում Իրիդաս արտարիքում որոշ ժամանակ ապրել է Սուրբ Մակարի ванքում որտեղից վերադառնալով Ալեքսանդրիա ձեռնադրվել է քահանա, ապա եպիսկոպոս 412-ին 36 տարեկան հասակում Պատրիարքն տրվելուց հետո առաջին գործը լինում է պայքարել նովատյան աղանդավորների եւ Ալեքսանդրիացի քրիստոնյաների մեջ խրովություն մցնող հрьяների դեմ։ Այնուհետև նրա պայքարի առարկան գլխավորապես եղել է նեստորական աղանդը։ Նեստորը, կոստանդնոպոլսի պատրիարքներ եւ համարում էր, որ Սուրբ Գույսը միայն մարդ քրիստոսին է ծնել։ Ոստի դեմ էր նրան Աստվածածին կոչելուն Նեստորական այս եւ այլ սխալ հայացքներին դեմ է դուրս գալիս Սյուրեգ Պատրիարքը եւ Ալեքซանդրիայում եպիսկոպոսական ժողով կուمارելով դատապարտում Նեստորի ուսմունքը։ Գրում են նաեւ նամակներ Նեստորին՝ ճանալով նրան օգուտիան բերել։ Սակայն երբ Նեստորը համառում է իր ուսմունքի մեջ, ի վերջո Սուրբ Կյուրեգի նախագահությամբ գումարվում է երրորդ Եփեսոսիտ եզերական ժողովը 431 թվականին, որ դատապարտվում է նեստորականությունը։ Սուրբ քյուրեգ հայրապետը ողջանվել է 444 թվականին, ողնելով բազմաթիվ կարևոր աստվածաբանական երկեր, թե դավանաբանական, թե մեկնողական։ Դրանց մի մասը հայոց vos գեդարում եւ ապա 8-րդ դարում Ստեփանոս Սյունեցու կողմից թարգմանվել է հայերեն։